աննախադեպ մի փառատոն է, որտեղ մասնակցում են 90%-ով սիրահայեր եւ միայն մեր ազգային հետեւոր Զարուհի Բաբայանի երեխաներին կարողացանք ինքեր փծկել, որպեսզի ցույց տանք, որ մենք էլ ոչ մի բանով պակաս չենք, որովհետեւ իսկապես շատ տաղանդավոր են եւ բոլոր ժանրերում եւ այստեղ դուք կտեսնեք պաշ, երգ, կլասիկ երաժշտություն, ասմունք, իսկապես պետք է ասել, որ սա մի մեծ հարստություն է, որ մենք հիմա ունենք այս 10,000 սիրահայը, որ ոնց որ մարգարիտներ լինեն բոլորը, մեզ նոր շունչ են հաղորդել, օրինակ ծառայեցնում իրենց ճանասիրությամբ, աշխատասիրությամբ, իրենց նոր ոգով։ Ես ինքս ուրախ եմ, որ այսօր այս միջոցառման գազմանկերությունը հանձնարարած եմ ես ու Անահիտ Հայրապետյանը։ Հույսով ենք, որ լավ եւ հաջող միջոցառում եմ ունենանք այսօր։ Արդեն երկար մի ամիս է ճիշտ աշխատում ենք այս միջոցառման համար պատրաստություններով։ Բոլորնալ երդասար տաղանդավոր սիրիայի երգողներ, բարողներ, երգչուհիներ են հայտնի։ Հայերը շատ լավ եւ քաջ ծանոթ են հայաստանյան մշակույթին եւ առհասարակային մշակույթին եւ այսօր մենք փորձել ենք այսպես մեր աշխատանքը նրանց աշխատանքը ներկայացնել մեկ բեմում եւ այս ամենը բնականաբար ունի իր ավելի լուրջ եւ մեծ խորհուրդը մենք ուզում ենք որպեսզի այս պարագայում երաժշտությունը եւս մեկ անգամ կապի մեզ բոլորիս Երկար տարիներ են արդեն որ պարում ենք, մեր խումբը Սոֆիդևանի պար եւ հոգու թատրոնն է։ Պարել ենք հայկական ուրախ պար, մեզ ասեցին ավելի ճիշտ չառաջարկեցին, ընդամենը ասեցին որ պետք է պարենք, նվիրված է Սիրիա հայերին, բարեգործական համար, իհարկե մեծ սիրով մասնակցել ենք։ Հայկական բարեմ բարելու։ Հայաստանը մեր հայրենիքն է։ Ես շատ սիրեցի ստեղ։ Ավստրալիա գտնագին հայց 5 շաբաթի հոսեմ եւ գտեսնեմ մեր սիրիա հայերին հոգեվիճակը այսօրս հավաքված ենք որ երդասարտները իրենց երկով ու բարով իրենց մշակույթը եւ ռեզուն եւ միասնագամությունը իրար հետ ցույց տան մեր հայրենիքի մեջ շատ ուրախ ենք որ մեր հայրենիք ունինք եւ գրնանք հալոս եւ հանկիստ զգալ։ Ընդանիկով էստեղ եկել ենք արդեն։ Տեղավորվել ենք, աշխատում ենք։ Մի հատ խումբ ունենք Noor Band, ես որ նվակում ենք։ Տղակը ասեցին, որ էսպես բան գա, որ դիր անեն, էս UN-ի էս գնավակես, գնավակեն, ոչ չէ, սիրով գնավակեն։ Եվ լավ կհապարի էս։ Մեզ համար Հայաստանը շատ էսպես բարձր է մագարտակով երաշտամ։ Մենք միշտ էս Սիրիայում էդպես ենք միշտ պատկերացնել եւ այլ էդպես։ Մեզ համար նվակել աստեղ մեծ հպարտություն է։ Ես մուսալեցի եմ։ Առաջին անգամն է, որ ես Ասթուրիայից եկել եմ, այդպես հարամ ծեցի։ Ամեն հարազատներ են հոսքեցողները, բարեկամներս է, շատ շնորհակալ եմ։ Մեր հայրենիքն եմ գվայել ենք։ Սիրիայից, Հալեբ քաղաքի։ Լավ է, շատ լավ է, բայց քորդի գեչությունն է կարևոր մեզի, և կսպասեք լավանա, որ վերադառնանք, բայց շպախտապար։ Սիրիա Հալեպից եմ եկել, Հալեպ քաղաքից։ Երեխեքի հետ ճամբարի եմ որպես ղեկավար ելել, շատ եմ ուրախացել, որ իմ հետ այդքանով կարողացել եմ իրենց օգտակար լինել, որովհետև իրենք հոգեբես շատ խար վիճակի մեջ էին։ Ես ուզում եմ սաղին ասեմ, որ այստեղ հայերենի կա, բոլոր հայերի համար, սփյուռքի հայերին ու հայաստանի հայերին, բոլորիս համար է հայերենիքը։ Մենք լրիվ գյանք Սիրիայի մեջ, հայերենիք ենք երկել, հայերենիք ենք մտածել, հայերենիքի մշակույթ ենք ապրել։ Խնդրում եմ բոլոր հայերին, վատ չվարվեն մեկ մյուսի հետ, չլինի այնպես, որ
հայեր այդ վատ վերապերմունքով թողնեն ու գնան հայերնիքից, որ մենք գնանք հայերնիքից ու մենք թողելու ես հայերնիքը։ Այսօրվա միջոցառման մասին ինչ-որ հիմնականում մեր սիրիահայ երեխեքի համար է, որ մեծամասնությամբ երգելու են, նվագելու են, բարելու են, ուղղակի իրենք դուրս են հանելու իրենց մեջ այդ մշակույթի հարգանքը, այդ սերը, որ ապրել են լրիվ Սիրիայի մեջ այսքան ժամանակ, ուզում են ցույց տան, թե Հայաստանի մեջ մենք ինչ ոնց ենք պահել մեր հայրենիքի սերը մեր մեջ։ Այս ամենը կարող է օգնել Հայաստանում ապաստանած, Հայաստանում իրենց տանիքը վեր գտած նոր հողում, նոր հայրենակիցներով և իհարկե հայրենիքում նոր ուժով իրենց կյանքը վերսկսած մարդկանց համար։ Սիրիահարերը նաև մեր այսօրվա տաղանդավոր հասարակության մի շնորհալի մասնիկն է։ Syrian-Armenian Music Festival, which the Office of the United Nations High Commissioner for Refugees has organized with the support of Armenian beloved singer Ms. Zaruhi Babayan, UNHCR National Supporter. By following UNHCR's Do One Thing slogan, each of us can lend a helping hand to our compatriots, Syrian Armenians who have found safe haven in Armenia. We can assist all those who need our help, be it protection or friendship, humanitarian assistance or shelter, work, education, health care or genuine hospitality, warm smile or kind treatment. Thank you for joining us tonight for the first Syrian-Armenian Music Festival, which came true thanks to UNHCR office in Armenia. Special thanks to Cafesjian Centre for the art for rendering us its beautiful sculpture garden. Այդ 30 համար եւ ավելին, որ մենք իրար կպցրեցինք, երևի 300 լիներ, մի կերպ կանգնեցինք այս անգամ եւ կոչեցինք առաջին փառատոն։ Սիրահայերը շատ են արժանի, մենք փորձում ենք ցույց տալ, թե ինչ կան տաղանդավոր են նրանք և ինչպես են նրանք գնահատվում։ Եկեք նպաստենք նրանց նվաճումները և արվեստում, և սպորտում, և գիտության մեջ, և արհեստաբաժության մեջ։ Ես շատ ուրախ եմ, որովհետև ես այսօր նայում եմ այս բազմությանը, որը հավաքվել է այստեղ, և հասկանում եմ մի բան, որ կա մի երկիր մոլորակ, կան մարդիկ, ովքեր ապրում են երկիր մոլորակի տարբեր ծայրերով, բայց հավատացեք, որ յուրաքանչյուրս կարող ենք դիմացինին պարգևել երջանկություն և ուրախություն, միայն թե մենք դա ուզենք։ Եվ շատ ուրախ եմ, որ երաժշտությունը կապեց բոլորիս, կապեց հայաստանյան արվեստագետներին, կապեց սիրահայերին, և ես փոքր-ինչ մի քիչ այսպես ցանկություն ունեմ, որ շատ հնարավոր է, որ հենց այս միջոցառումը, հենց այս բազմությունը առիթ լինի, որ նրանք չվերադառնան, այլ մնան Հայաստանում։ Ես հավատում եմ, որ նրանք նոր շունչ, նոր արյուն, նոր եռանդ են բերել Հայաստան։ Տղաներ, պատրաստ ենք, Նուր բենդ։ Հանրազանոտ երաժիշները բոլորն էլ, որ արդեն տեղափոխվել են Հայաստան, ումբ իր առաջին ելույթը ունեցել էր մի 1.5 ամիսներ առաջ, և այդտեղ իր հաջողությունը գտնելուց վերջ մեզ էս առաջարկը եկավ, որ մենք այսպես ինչ-որ համերգ նվագենք, ուզում եք մեր տղաներին ծանոթացնեմ ձեզ, Տղեկ ջան, մոտեցեք, արի, Շանթան Ելյանը ճուտագահար, Մհեր Գևորգյանը դրամս, Վարան Գրուդյանը բաս գիտար, Խաժակ Խաչիկյանը լիդ գիտար և ես Սարգիս Հակամյան կիբորդս։
Անգերց ասած որ իմ ծնողքից իմ ծնողքին մտածեի որտեվ դեր իմ ծնողքը Հալեբում ապրում կարող եք եւ ես այս երկը գնիգրեմ իրենց ուրախ եմ որ այսօր հոսեմ ուրախ եմ որ Հայաստանի մեջ եմ ուսամ ավակային շատ ավելի լավ եւ ավելի ծրագան թեպքեր կբադայիմ մեզի ومن ناحية عدم استطاعته السفر كم هي صفعة مؤلمة أن يكون عمرا كاملا انتهى بدون أثر فعلا نعيش مراهنة كبرى Thank you.
Ամեն ինչ, միայն թե դուք ձեզ զգաք ինչպես ձեր տանը։